Կովկասյան տարածաշրջանում իրավիճակի զարգացման միտումները զգուշավոր լավատեսություն են նշնչում հապ կղղխավոր Խաշտուղար Ստանիսլավ Զասին։ Նա անդրադարձել է գազմագերության Երևանյան հանդիպմանը եւ Հայաստանի վերաբերյալ քննարկումներին։ Հատուկ ուշադրության է դարձվել այս իրավիճակը Հապկ Գերեվանյան Գագատնաշողովում հատուկ ուշադրություն է դարձվել իրավիճակին, որը զվավորվում է, ինչպես գլոբալ հարթությունում, այնպես էլ Հապկ պատասխանատվության ոլորտում գտնվող հավաքական անվտանգության բոլոր երեք տարածաշրջաններում՝ Արևելյան Եվրոպայի, Կովկասի և Կենտրոնական Ասիայի երկրներում։ Այն միտումները, որոնք այժմ զվավորվում են Կովկասյան տարածաշրջանում, զգուշավոր լավատեսություն են ներշնչում բոլոր մասնակիցների ուշադրության կենտրոնում տարածաշրջանում խաղաղության հասնելն է։ Այս ճ Մյուս կողմից Զասը շատ ծանր է գնահատում իրավիճակը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին, որտեղ նրանց գծմամբ գրեթե ամեն օր փոխհրաձկություններ են տեղի ունենում։ Հապկ քարտուղարն արձանագրել է, որ կրակոցներ են հնչել նույնիսկ այն ժամանակ, երբ գազամկերպության անդամ պետությունների ղեկավարները Երևանում էին։ Ստուսը ուչնի պրոստայա։ При всегото на на границе Армении и Азербайджана։ Իրավիճակը հեշտ չէ հայ-ադրբեջանական սահմանին։ Հապկը Հայաստանին առաջարկել է օգնության միջոցառումներ այդ թվում քաղաքական դիվանագիտական եւ ռազմական բոլոր երկրների կողմից աջակցություն գտած օկնության փաթեթում ներառված է եղել նաեւ հայ-ադրբեջանական ճահման առաքելություն ուղարկելը, որը իրատեսորեն կգնահատեր իրավիճակը։ Միակ բանը, որին հնարավոր չի եղել հասնել հապկ Երևանյան գագաթնաժողովում, Հայաստան-Ադրբեջան սահմանին ստեղծված իրավիճակի միասնական գնահատական տալն է եղել։ Իվ կարծես սա հենց այն վերchnական ու մշակված տարբերակի բացակայության մասին է խոսում, որի պատճառով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարվեց ծորագրել մեր երկրին օժանդակություն ցուսաբերելու հապկ համատեղ միջոցառումների նախագիծը։ Զասի կարծիքով Հայաստանի օկնություն տրամադրելու մասին որոշման նախագիծը բարձր պատրաստված չան է բերված սակայն որոշ կետերում այն դեռ աննաժեշտ է վերջնական տեսքի ել։ Գազամերկության պատասխանատվության գոտում հակամարտությունների լուսումը նրա ընդհանուր խնդիրն է եւ ոչ թե յուրաքանչյուր երկրի առանձին առանձին։ Հապկ գոտում արկա բոլոր հակամարտությունների կարգավորումը կարուցի առաջնահերթությունն է։ Դա մեր ընդհանուր խնդիրն է, որ մենք հասնենք խաղաղության մեր պատասխանատվության գոտում։ Հզասը վստահություն է հայտնել, որ գազամերկությունը կշարունակի պահանջված լինել։ Ոչ մի կաթիլ կասկած չկա։ Հապկի հերանկարների վերաբերյալ ընդգծել է Հապկ գլխավոր քաշտուղը Այդակիրակոսյան Free News ազատ լուրեր